Գնդակը կայտվի Միկայի ֆուտբոլի ստրի մոտ, բայց այստեղ այո, մոտ էր Ռակիչը, որպեսզի խլեր գնդակը, բայց չհաջողվեց եւ այստեղ սխալ է տեղ ունենում Ժերեմիա Ջոն, պետք է զգուշ, տեսեք, միանգամից 3 ֆուտբոլիստով շրջափակում է, բայց շրջանցում է, ի՞նչ անում Ջոն, հարված դարպասին գոլ, այո, այսպես գոլ, հրաշալի հարվածը եւ կրկին Ժերեմիա Ջոն, Տիգրան Բարսեղյանն է դարում գոլի հեղինակը, բայց ինչպես խաղաց Ժերեմիա Ջոն եւ երրորդ անգամ, երկրորդ անգամ անընդմեջ ստիպեց որպեսի մի անգամ իշ 4 պաշտպաններ հասնել իր վրա։ Եվ ազատ գոտի այդ տվեց, գնդակը ետ մղվեց Տիգրան Բարսեղյանին, ով հուշկու արվածով։ Ասեմ, որ երկու թիմերի կազմերում էլ տեղի են ունեցել փոփոխություններ, ընդ որում Միկայում այդ փոփոխություններից մեկը եղել է հարկադրված։ Այս գրոից հետո կանդրադառնամ թիմերի կազմերին։ Բարսեղյանը մտնում է Տուգանային հրապարակ, դուրս է գալիս Սարբոցյան դիրք եւ գոլ, ի՞նչ գոլ հեղինակ է դառնում, ի՞նչ գոլ հեղինակ է դառնում Տիգրան Բարսեղյանը, այ քեզ մեկնարկ, այ քեզ մեկնարկ, երկրորդ խաղակեսի հիասքանչ գոլ հեղինակ է դառնում Տիգրան Բարսեղյանը 46-րդ րոպեին։ Սա էլ հոգեբանական առավելություն կոչվածը, տեսեք, հոյակապ էր։ Thank you.
Danke, Luschitz, ist da nochmal jünger, der in Kante ist, der Rassume Kamadastik.